Здравствуйте! Это программа «Нескучная классика». И веду ее я, Сатя Спивакова. Ինչպես իրական դասականը դարձավ նշանավոր արվեստագետների մտքերն ու հուշերն ամբողջացնող կուլտային հաղորդաշար, ինչ քայլերով Սաթի Սպիվակովան կոտրեց ժամանակի կարծրատիպերը և որն էր հաջողության բանաձևը։ Սկսենք սկզբից. Как часто вы боитесь пойти на концерт классической музыки просто? Որքան հաճախ եք հրաժարվում գնալ դասական երաժշտության համերգի միայն այն պատճառով, որ վախենում եք չհասկանալ այնտեղ ձեր լսածը։ Դասական երաժշտությունը պարզապես ապրում է իր օրենքներով։ Մեր հաղորդումը երաժշտական որոշ գաղտնիքներ կբացահայտի և կհամոզվեք, որ դասականը ձանձրալի չի լինում։ Մեկ տասնամյակ, մի քանի հարյուր հարցազրույց և Սաթի Սպիվակովան կատարեց առաջին հաղորդման ընթացքում տված իր խոստումը։ Լեգենդար հյուրերի հետ ապացուցեց, որ դասականը ձանձրալի չի լինում։ Сегодня Майя Михайловна Плисецкая, абсолютная примадонна, в гостях у нашей программы. Խորհրդային բալետի ամենահայտնի պարուհու հետ հանդիպումը Սաթի Սպիվակովայի համար ճակատագրի նվեր էր։ Մայա Պլիսեցկայան դարձավ հաղորդման առաջին հյուրը և հաջողության թալիսմանը։ Ես միշտ սիրել եմ նորը, անսպասերին, անսովորը, որովհետև բարձր որակ ցույց տալն ինձ համար ձանձրալի էր, թեև անհրաժեշտ։ Եվ հետո մոդեռն հասկացությունն իմ ժամանակ հայհոյանք էր ընկալվում, ինչ որ անթույլատրելի բան էր նշանակում։ Իսկ իմ բնավորության մեջ կա հոսանքին հակառակ լողալը։ Ես միշտ ցանկացել եմ այն, ինչ չի կարելի, ինչն արգելվում էր։ Երաժշտությունն էլ տիեզերքի պես անսահման ու բազմաշերտ է։ Սաթի Սպիվակովան տիեզերքի, արվեստի և գիտության կապի մասին խոսել է Տատյանա Չերնիգովսկայի հետ։ Это ведь мы просто договорились, что... Մարդիկ պարզապես պայմանավորվել են, ինչ է գիտություն համարեն, ինչ է արվեստ։ Մաթեմատիկան ու երաժշտությունն ամենահիմնարար խորը արդյունքն են և ուղեղի, և գիտակցության, և ենթագիտակցության։ Դրանք չեն թարգմանվում այլ լեզուների։ Արվեստն առաջին հերթին անկեղծության մասին է։ Վալենտին Գավտին Սպիվակովան բնութագրում է որպես մարդու, որը երբեք որևէ կեղծ նոտա չի արտաբերել։ Գավտը պատմում էր, թե որ կետում են հանդիպում բանաստեղծությունն ու երաժշտությունը։ Սկզբում ծնվում է բանաստեղծությունը, իսկ երաժշտությունն ինքնաբերաբար է հայտնվում։ Հայտնվում է ինչպես արվեստի որևէ տեսակում, միևնույն բանից, զգացմունքից, նաև նրանից, խափում եք, թե չեք խափում։ Եվ եթե դա ճիշտ է, ապրված է, հուզում է ձեզ, և չեք կարողանում լռել, ուրեմն բանաստեղծության մեջ արդեն կա երաժշտություն։ Իրական դասականը բացահայտում է մեր կողքին ապրող լեգենդներին, նրանց հոգեկերտվածքը, ապրումները, նաև երաժշտական ճաշակը։ Ինձ միշտ հրապուրում է մռայլ երաժշտությունը, սևի վրա սև նկարող, որից մարդն իրեն ավելի միայնակ է զգում վշտի, ցավի, սիրո, հիասթափության մեջ, դավաճանված ու լքված։ Ես դիմում էի երաժշտությանը, որպեսի ստուգեմ, մենակ ես եմ այդպիսին, և պարզվեց, որ իմ նմանները շատ են։ Եվ վերջապես, որն է հանճարի և տաղանդի տարբերությունը, իր ուղին իբրև երաժիշտ սկսած կինոռեժիսորը տալիս է իր սահմանումը։ Талант – это тот, который, тот художник, который попадает в цель. Տաղանդը արվեստագետն է, որը խփում է այն նշանակետին, որին շատ դժվար է խփելը։ Այդ պատճառով էլ, երբ նայում ես տաղանդին որևէ արվեստում, նաև երաժշտության մեջ, հասկանում ես, որ հիանալի նվագեց, դու հաստատ այդպես չես կարող։ Իսկ հանճարը խփում է մի նշանակետի, որն իրենից բացի ոչ ոք չի տեսնում։ Սա մեծ տարբերություն է, քանի որ հանճարները միշտ անկանխատեսելի են։ Հասկանում ես, որ ոչ միայն չես կարող այդպես, այլև չէիր կարող պատկերացնել։ Հարյուրավոր հարցազրույցների ծաղկաքաղից Սաթի Սպիվակովան գրքում ընդգրկել է մի քանի տասնյակը։ Առաջին դեմքով մարդկային ապրումների ամենաանկեղծ դրսևորման արվեստի մասին պատմում են այդ արվեստը ստեղծողները։ Սվամի բուլասատի, նիսկուշնե կլասիկ։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։